ցածր գնորդին, Ալիևի եւ Էրդողանի երազանքների պանթուրքիստական պետության համար չենք Ալիևի եւ Էրդողանի երազանքի պանթուրքիստական պետության համար չպետք է գա Հայաստանի ցեղասպանության հաշվին։ Մենք արդեն տեսել ենք, որ այս ցեղասպանությունը շարունակվում է եւ արդեն դարել է 172 օր, որ Արցախը շրջափակված է։ Ոչ Նիկոլ Փաշինյանը կամ որևիցե մեկ այլ անձ, որ պատկանում է Հայաստանի կառավարության, իրավունք չունի որևիցե բան որոշել Արցախի ինքնորոշման իրավունքի եւ ապրելու իրավունքի վերաբերյալ, բացի Արցախի ժողովուրդը։ Արցախի հողը հայկական է եւ միշտ էլ մնալու է այսպիսին։ Որպես Սփյուռք, մենք պետք է ամուր լինենք դատապարտելու վաճառական, որը մեղսագիծ է լինելու Արցախի ցեղասպանությանը, եւ մենք պետք է ցույց տանք, որ պատրաստ ենք պաշտպանել մեր հայրենիքը, պաշտպանել մեր Արցախի ժողովրդին։ Այսօր Արևմտյան Միացյալ Նահանգների հայ երիտասարդաց դաշնակցությունը հպարտորեն կանգնած է համայնքին այլ առաջատար կազմակերպությունների կողմերին, որն է Արևմտյան Միացյալ Նահանգների հայ հեղափոխական դաշնակցությունը, հայ հեղափոխական դաշնակցության շանց ուսանողական միությունը, հայ երիտասարդաց դաշնակցության պատենական միությունը, Արևմտյան Միացյալ Նահանգների հայ մարմնակերտական ընդհանուր միությունը, հայ օգնության միությունը, Artsakh Support Body, Hike for Our Heroes, Engineer Armenia, Ոտքի Foundation, U.S. Armenian Council for Human Rights, United Patriots for Armenia, Armenian Diaspora Foundation, եւ the United Armenian Diaspora, ոչ անելու Սփյուռքի մեր ժողովրդին համախմբանը։ Միասին մենք կազմում ենք մեկ միասնական ճակատ, առաջնորդելով ընդհանուր գործը, պահպանելով մեր ինքնությունը, պաշտպանելով մեր ժողովրդին եւ ապահովելով Արցախի գոյությունը։ Մենք մեկ ժողովուրդ ենք, մեկ ազգ եւ մեկ պայքար։ Անկախ մեր տարբերություններից, մենք պետք է ամուր կանգնենք դեպի մեր գոյության սպառնալիքների դեմ եւ Արցախի հողատարածքման հանձնման դեմ։ Մեր երկը սկսելուց առաջ կուզենայի, որ բոլորս մի պահ լրենք։ Մեկ րոպե լրություն պահպանենք 2020 թվականին կորցրած մեր հերոս տղաներից, 90 թվականի Արցախի ազատագրող զոհված նահատակների եւ այսօր ադրբեջանական պետության կողմից մեր ռազմակերիների համար եկեք հարգենք նրանց։ Եկեք պայքարենք նրանց համար, համախմբենք նրանց համար, միասին մենք պետք է շարունակենք աշխատել կողուն եւ անվախ, մինչեւ տեսնենք մեր հայրենիքը կանգնած, ազատ եւ ապահով։ Այժմ խոսի Դավիթ Մնացականյանը, United Patriots for Armenia-ի հիմնադիր նախագահ, որ ասի իր սրտի խոսքը։ Բարև ձեզ հարգելի հայրենակիցներ, ես խոսքս նախ ուզում եմ այն բոլոր հայերին, որտեղ այնտեղ կանգնած են, խնդրում եմ հայեր ջան, եկեք միացեք Հայաստանի, Արցախի անվտանգության, ինքնորոշման պաշտպանության եւ մեր բոլորիս միասնականության համար։ Ալո։ Մեր բոլորիս միասնականության համար, բոլորիս միասնականությունը շատ կարևոր է։ Խնդրում եմ, որպեսզի մեզանից յուրաքանչյուրը այսօր այստեղ է, ես գիտեմ, որ ունենք տարբեր քաղաքական հայացքներ, կարող լինենք դեմոկրատ, ռիփաբլիկ, պատկանենք տարբեր կուսակցությունների, ունենք տարբեր գաղափարախոսություններ,
Բայց մի հատ մի րոպե անցյալ գնանք 1915 թվական 1.5 միլիոն ջարդ Սփյուռք որ 100 տարուց ավել ապրում է 100 տարուց ավել ապրում է 100 տարուց ավել ապրում արդեն Սփյուռքում աշխարհի քարտեզի վրա եւ այդպես պետություն չկա որ մենք չենք ապրում 100 տարուց ավել մենք պայքար ենք տանում Արցախի անվտանգության համար պայքար ենք տանում ցեղասպանության համար այսօր եկել հասել ենք ստեղ ու նոր պայքարը տանում ենք պետք է նոր ձևաչափով նոր միասնական մոտեցմամբ նոր գաղափարախոսությամբ հանդես գանք Սփյուռքը ժամանակին եղել է ուժեղ ամբողջ Հայաստանի Արցախին եղել է միշտ իրաց կողքը այսօր ինչ անի Սփյուռքը նայ քանի օք են կանգնած ինչ են կարել ոնց են կարել որ հասել ենք ստեղ այսօր մեզանից յուրաքանչյուրը պարտավորություն եւ պարտականություն ունի երկիրը պահելու պաշտպանելու համար երկիրը մենակ մերը չի եւ մեզ կանգնած մարդիկ չեն մեր օրինակով մեր միասնականությամբ պետք է պայքարենք ժողովուրդ ջան մի օքի մենակ չի կարանի այսօր այս իրավիճակում արդեն մենք Արցախը կորցնելու շեմին ենք կանգնած Արցախ որի համար երրաբլուրը տեղ չկա արդեն վերջի 4 տարում 5000 հոգուց ավել մենակ երեխա են կորցրել չեմ խոսում արդեն վիրավորների մասին կա դեզանից մեկը որ չունի երիտասարդ երեխա չունի զինվոր որ մեկը մացել իր ծառուտներից կա դες մեկը թող ձեր բարձրացնի եթե կա այդ մարդը ստեղ կանգնել իրավունք չունի անգամ Հայելի հայրենակիցներ, հայրենիքը մենակ ասելով չի ու կանգնելով ու բոլոր կակելով չի։ Եկեք բոլորս միասնական միամուր կերպով մեր պայքարի ձևը բարձրացնենք։ Մեզ հավատացած է որ բոլորս միասին միասնական ձևով մենք կարող ենք այս հարցը բարձրացնել։ Մեր երկիրը կարիք ունի մեզ։ Եվ դա մենակ մի օք անելունը չի։ Մեր պայքարը չպետք է լինի մենակ իվենտից իվենտ գանք որ մեկացնենք։ Մենք ավելին ունենք անելու։ Մենք հայրենիքում ունենք մեր պապերի գերեզմանը, հայրենիք ասելով ապրելու մեծացել ենք, մեր երիտասարդների ձեր տատի պապիները, որ ստեղ են ապրել, ստեղ որ կորեստանը մածած են, ասված օրդն իրանց շերերին հանգստություն տա, բայց իրանք հայրենիք ասելով են գնացել, ժողովուրդ, այսօր կա մեկը, որ մայր Հայաստանի մասին կարոտը չունի, բայց կարոտը մենակ կանգնելու ասելով չի, մեր քաղաքական հայացները ժամանակը դնելու կողքի, բոլորս իրավունք ունենք, ունենանք մեր տարբեր տեսակի քաղաքական հայացքները, բոլորս, դա մեր իրավունքն է որպես մարդ ծնված մարդ, բայց եւ ունենք մեկ պարտականություն, մեր երկրի հանդեպ կատարելու միասնական մտավորականության միջոցով հավաքագրված լուրջ լուծումներ մեխանիզմներ, պետք է կիրառական լինի այս ամեն ինչը, եւ սրա համար բոլորս միասին պետք է պայքարենք, որովհետեւ բոլորս միասին մենք ժամանակի երբ որ Արցախի պատերազմը եղավ 1988 թվականին, մենք հաղթեցինք ինչի միջոցով։ Մենք բարով միասնականության միջոցով, միասնական լինելու միջոցով, բոլորս ունենք քաղաքական հայացքների ժամանակ։ Նույն բան եղավ, երբ որ քարորիա պատերազմի ժամանակ եղավ։ Մենք բոլորս ունենք էլի տարբեր քաղաքական հայացքներ։ Բայց այսօր ես հանդես եմ գալու որպես ազգի ծառա։ Այս հարցի շուրջ որպես մենք բոլորս միասնական կանգնենք ոտքի ժողովուրդ։ Մենք գտնվում ենք Գլենդելի սրտում, ուրիշ անգամ ստեղծված միջոցառումները հավեկներ է գալիս, մեզանից յուրաքանչյուր տնից դուրս գալուց դուռը գործեցի միս հարևանին էլ բերի, շատ ճիշտ բան կանի, բոլորս միասնական պետք է լինենք, որ հաղթանակը կանենք, ժողովուրդ ջան, շնորհակալություն։ Շնորհակալություն։ Եվ հիմա մենք սկսենք մեր քայլը դեպի հյուպատոսարան, գնալու ենք բրանդի կողմով ցած եւ Լեքզինգթոնը ձախ անելով։
այսպեսին հնարավորություն դա TV-ի Սիրելի բարեկամներ, ուրեմն հիշեցնեմ, որ մենք գտնվում ենք Գլենդելում, Գլենդելի հանրային գրադարանի շենքի դիմաց։ Քիչ առաջ սկսվեց հանրահավաք, որտեղ ելույթ ունեցավ arczepiskopos Margherosyan-ը, խոսեց Արցախի պաշտպանելու կարևորության մասին, եւ հետո ելույթներ եղան, իսկ հիմա մենք շարժվում ենք երթով դեպի Գլենդելում կամ Լոս Անջելեսում Հայաստանյան գլխավոր հյուպատոսության շենքի դիմաց։ Կներեք, լայվը մի պահ անջատվեց, ես հետո կրկին միացրեցի, այս տեսագրության Պարտեզ Սրբազանի խոսքը կարող եք լսել նախկին իմ գրառման մեջ։ Հիմա մենք երթի հետ միասին կշարժվենք դեպի հյուպատոսության շենք։ Հայաստան Գլխավոր պաստառը տեսնում եք, արդյոք 1.5 միլիոնը բավարար չէր, 1.5 միլիոն կյանքեր բավարար չէին, խոսքը ուղղված է նրանց, ովքեր իրենց դավաճանական ծրագրերով զիջողականությամբ Արցախի ժողովրդին տանում են դեպի նոր ցեղասպանություն հայ ժողովրդի հանդեպ։ Արցախ փողոցի անկյունին ենք գտնվում, մոռացա դա սկզբում հիշեցնել, մենք նարկեցինք Արցախ փողոցից անկյունից։ Առանց Նիկոլ Հայաստան! Ազատ, անկախ, միություն!
Baykar Binçepe! Baykar Binçepe! Baykar Binçepe! Baykar Minçevek! Hayır Miyaçek! Hayır Miyaçek! Hayır Miyaçek! You have to relay the message back. Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Նիկոլ Դավաճան! Գոլ հաղատու! Ազատ, անկախ, Արցախ! Անկախ, Արցախ! Ազատ, անկախ, Արցախ! Ազատ, անկախ, Արցախ! Նիկոլ Դավաճան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան!
Առանց Նիկոլ Հայաստան Առանց Նիկոլ Հայաստան Առանց Նիկոլ Հայաստան Բարեկամներ, հիշեցնեմ, ուրեմն մենք գտնվում ենք Գլենդելում, հանրահավաք էր հայտարարվել եւ աջակցություն եւ պաշտպանություն Արցախի ժողովրդի, որից հետո հիմա երթ է իրականացվում Գլենդելի Արցախ փողոցի անկյունից հանրային գրադարանի դիմացից դեպի Լոս Անջելեսում, Գլենդելում Հայաստանի Հանրապետության գլխավոր հիպատոսության շենքի դիմաց, որտեղ շարունակվելու հանրահավաքը եւ երթին ու հանրահավաքին մասնակցող մեր հայրենակիցները իրենց բողոքն են հայտնելու Հայաստանի Հանրապետության իշխանությունների զիջողական եւ պարտվողական եւ դավաճանական քայլերի հանդեպ պահանջելու են դադարեցնել Արցախի հանձնման գործընթացը, պահանջելու են Նիկոլ Փաշինյանի հեռացում, ինչպես արդեն կարգախոսներից հայտնի էր, պահանջում էին, կոչում էին Նիկոլ դավաճան, Նիկոլ հողատու, Նիկոլ հեռացի եւ ազատ անկախ Արցախ կարգախոսներով շարունակվում է մեր երթը։ Հետևեք մեզ մինչեւ գլխավոր հիպատոսության շենքի դիմաց։ Առանց Նիկոլ Հայաստան Հայաստան Նիկոլ Հայաստան
Նիկոլ Հայաստան Առանց Նիկոլ Հայաստան Առանց Նիկոլ Հայաստան Արցախ Ասկ, բարակ, հաղթանակ Ասկ, բարակ, հաղթանակ Կականքներ էստեղ է ճարվում են վեցին աշխով I'm gonna come on. Հաղթանակ Հանակ Հաղթանակ Հաղթանակ Դավաճան Նիկոլ Դավաճան Նիկոլ Դավաճան
Նիկոլ Թոմաջան Արցախը հայկական է, Նիկոլը թուրքական է։ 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 Արցախը հայկական է, Արցախը հայկական է, Նիկոլը Նիկոլը թուրքական է։ թուրքական է։ Արցախը հայկական է, Նիկոլը թուրքական է։ Սփյուռք, Արցախ, Հայաստան։ Սփյուռք, Արցախ, Հայաստան։ Սփյուռք, Արցախ, Հայաստան։ Առանց Նիկոլ Հայաստան։ Նիկոլը թուրքական է։ Արցախը հայկական է, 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 Նիկոլը թուրքական է։ Հայեր միացե։
Բարեկամներ հիշեցնեմ, ուրեմն մենք գտնվում ենք Գլենդելում, ինչպես արդեն հայտարարել էի, հայ եղբայրական դաշնակցության երիտասարդական կառույցի, հայ երիտասարդաց դաշնակցության նախաձեռնությամբ հանրահավաք էր կազմակերպել աջակցություն Արցախի եւ դատապարտելու համար դավաճանական զիջողական են քաղաքականությունները, որոնք տեղի են ունենում գործընթացները, որոնք տեղի են ունենում Արցախը հանձնելու համար։ Իհարկե համագործակցության մի շարք տեղական հայ կառույցների էր այս հանրահավաքը կազմակերպել։ Հանրահավաքում ելույթ ունեցավ Պարտել Սրբազանը, որից հետո մասնակիցները երթով շարժվում են արդեն դեպի Հայաստանի Հանրապետության գլխավոր իշխանության շենքը, որի դիմաց նույնպես հանրահավաք է տեղի ունենալու եւ մենք խոսք ենք ուղղելու Հայաստանի Հանրապետության իշխանություններին։ Արդեն դուք տեսնում եք ժողովուրդը, որոնք տարբեր կարգախոսներով Նիկոլ Գավաթյան, Նիկոլ Հողատու, Նիկոլ Հեռացին կոչելով իրենց դիրքորոշումն են հայտնում Հայաստանի իշխանության աշխատանքների կառավարության հանդեպ ու նաև ազատ անկախ Արցախ կոչելով շեշտում են, որ Արցախը հայկական է, Նիկոլը թուրքական է եւ պահանջում են Արցախի ինքնորոշման իրավունքի ճանաչումը եւ ընդգծում են մինչև հաղթանակ պայքար շարունակելու անհրաժեշտությունը։ Մենք շարունակում ենք այս երթը դեպի գլխավոր իշխանության շենք Հայաստանի Հանրապետության, որից հետո հանրահավաքը նույնպես կշարունակվի։ Հայաստան! Սփյուռք, Արցախ, Հայաստան! Առանց Նիկոլ Հայաստան! Առանց Նիկոլ
Հայաստան Ասպանակ հաղթանակ Նիկոլ Դավաճան Նիկոլ Դավաճան Բարեկամներ, արդեն Հայաստանի Հանրապետության գլխավոր հպատոսության շենքի դիմաց ենք, մոտավորապես։ Արցախը հայկական է, Նիկոլը թուրքական է։ Առանց Նիկոլ Հայաստան! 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 Սիրելի հայրենակիցներ, խնդրում եմ մնալ Լենգթոն փողոցի վրա։
Այժմ կուզեմ ողջունել Արևմտյան Միացյալ Նահանգների հայ հեղափոխական դաշնակցության ներկայացուցիչ ընկեր Վիգեն Սոսիկյան։ If you have followed the news coming out of Armenia in the last 3 years, and especially in the last few months, you can conclude that Nikol Pashinyan serves the interests of our enemies, certainly doesn't serve the interests of Armenia and Artsakh, and likely serves the interests of other foreign governments. If you follow the news, especially recently, you will know that the documented evidence has mounted, and it's undisputable at this point, that we have traitors occupying the government in Armenia. Therefore, I really don't need to speak about the evidenced actions that he's taken. I don't need to speak about the fact that he intentionally collapsed 30 years of negotiations around Artsakh, likely to start a war. I don't need to talk about the fact that about 3 weeks before September 27, 2020, he was given written advanced warning about a looming attack on Artsakh, including details of where the attacks would be held, yet he took no measures to prevent or prepare. I don't need to talk about the fact that he had not one, but 2 opportunities, 2 offers to stop the war in October, but chose not to. I don't need to talk about the fact that his continued grasp on power is only causing our nation to regress drastically towards genocide. When, on November 9, 2020, we were all shocked to hear that he has signed an agreement whereby he's surrendering 75% of Artsakh, 50% of land where no war was taking place. We were shocked because we were told we were winning the war. But he promised us that that signature, that capitulation is necessary for peace. That's what it takes to stop the killing of Armenians. And most believed him. But 6 months passed, May 2021, Azerbaijani soldiers literally walked in to southern Armenia, literally occupied 40 square kilometers of our Armenian sovereign lands without a single bullet being fired in defense or resistance by Nikol's regime. What happened to peace? When we thought that that's it, maybe, then came the surrender of key international roadways in Syunik. Then the surrender of Agano, Critical, Persor, Sus. We thought maybe that's it. Maybe that level of surrender is it. We warned, it's only going to get worse, and worse it did. Then came the September 2022 attacks. They killed another 200-300 of our soldiers and took another 100 square kilometers of our land. What happened to the peace that he promised us? Then
We see today a blockade, and literally today, we see Nikol Pashinyan meeting today with Aliyev, with a group of European leaders. They are drawing our borders, friends. They are determining what Armenia and Artsakh are. Literally, they're doing that today. If we let him continue, he will continue. And on that note, why does the international community suddenly care about Artsakh and Armenia when they were totally mute during the war? Why? For them, Armenia and Artsakh is a bargaining chip. For them, Armenia and Artsakh is the rope to their tug of war between West and East. We are allowing that to happen. When we see Nikol with these people, he is not at the negotiating table. He is on the negotiating table. He puts Armenia on the negotiating table. In 2023, we heard some new revelation that many of us warned about. Up until 2023, two people would say Artsakh is Azerbaijan, Erdogan and Aliyev. And up until 2023, the international community would refer to Artsakh in various terms: conflict zone, contested territories, even autonomous region, but never would they say Artsakh is Azerbaijan. Until the man who in 2019 said Artsakh Hayastani in 2023 became the third person, our own Prime Minister, became the third person to say Artsakh Azerbaycan. And we allowed that. Nikol Davachan! Nikol Davachan! Nikol Davachan! And once the international community heard those words, they went with it. They followed his message points. We just saw Charles Michel tweet saying that, referring to Artsakh, saying the residents of former Nagorno-Karabakh. We saw a video where USAID representatives were saying that they pushed Nikol to surrender Artsakh, and they commend him for it. Even Putin was saying, if the Armenian people want to surrender Artsakh, he's not going to stand in the way. That is the direct result of Nikol surrendering and saying Artsakh is Azerbaijan. How can we ask other governments for help? Not only does he shank and remove from us the opportunities in Armenia and Artsakh, he does the same to us in the diaspora. How can we go ahead and tell the other countries, other governments, recognize the self-determination right of Artsakh when our own Prime Minister doesn't recognize Artsakh? How is that possible? He's handicapped the entire Armenian nation. That sudden interest that we're now seeing, friends, is now also transferred to the diaspora, where the East-West tug of war they have is now becoming, and has become, or they're trying to make it become, a division line between Armenians everywhere. One side telling us we need to lean east for salvation and support, some side telling us that we need to go west. If our glorious history tells us anything, if the 1918 independence on the heels of genocide tell us anything, they tell us that we ourselves determine our fate. We lean on no one else. We have never leaned on anyone else. Our victories have been because we leaned on ourselves, on our resources. The liberation of Artsakh was a result of us saying we are ready to fight. Nobody will help us if we don't help ourselves. We have only ourselves, and we are all that we have. And we have a lot. According to Nikol, we have a very big state budget with lots of money. We indeed do have countries ready to sell and ship weapons to Armenia.
unlike what the trader's wife said, we don't have any pasaliks. Perhaps her husband and some of his friends. Our nation is a proud nation. We have hundreds of thousands of Armenians who were ready during the 2020 war to fight, yet we're told we don't need you. We just saw 2 weeks ago in Kornitsor, thousands of Armenians went directly to the face of the enemy and said, we are here to fight you. We will not die. We will not allow ourselves to be subject to genocide. And we have a nation of people, of Armenians, who understand that if we don't defend Armenia, Armenia will be dominated and then led to genocide. We have history to prove that. Therefore, this gathering, I want to say, if you give me the right, has a clear message that I want to send in Armenian in a second. But our message is that nobody, no government, no party, no person has any right, legally and morally, to give up any amount of land to anyone for any reason. Do you agree? No. Ayo. I know very well that the occupiers of the government in Yerevan are listening and watching. But in case their translators are absent, let's give them a message in Armenian. Այս բատկանը, այս հավաքականը, որը կներառե շուրջ 15 հայկական գազագերբություններ հավաքված այսօր հոս, Հայաստանի հիվանդոսության շենքի թիմաց, պատկամ ունի Հայաստանի իշխանությունները զավթացներուն, Սուրբ երակույնները բարձր, բարձրացուցեք Սուրբ երակույնները, բրունցքները բարձր, Արաքի պատկամը միջոց է, միասին, Նիկոլ հերացիր, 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 Երկրորդ պատկամը միջոցին նպատակն է ամիջական նպատակը, թող հստակ լա բոլոր իշխանություններուն աշխարհի 4 կողմը, ուր որը լան արևմուտք կամ արևելք, ասկ, փանակ, հաղթանակ, ասկ, փանակ, հաղթանակ, ասկ, փանակ, հաղթանակ, ասկ, փանակ, հաղթանակ, ասկ, փանակ, հաղթանակ. Այժմ ուզում եմ ողջունել Գագիկ Հարությունյան, Armenian Diaspora Foundation, United Armenian Diaspora և US Armenian Council for Human Rights-ի ներկայացուցիչ։ Բարև ձեզ հայրենակիցներ, ես ներկայացնում Armenian Diaspora Foundation-ը, խոսել եմ իմ հայրենի լեզվով, կներեք եթե չեք հասկանում հայերեն, բայց քանի որ հայեր ենք, պետք է որ խոսենք հայերեն։ Ես Armenian Diaspora Foundation-ը ստեղծվել է, որպեսզի մենք կարողանանք միացնել ամբողջ աշխարհի Սփյուռքը եւ կարողանանք միահամուռ աշխատել, որպեսզի ամրապնդենք մեր հայրենիքը։ Իհարկե մենք կարող ենք խոսել, մեղադրել բոլորին, բայց առաջ երթին մենք պետք է սկսենք մեզանից եւ պետք է հասկանանք, որ հենց մեզանից է սկսվում այն հայրենասիրությունը եւ այն օգնությունը, որ մենք կարող ենք այսօր անել մեր հայրենիքի համար եւ միանալով միասին, իրար զիջելով, իրար հասկանալով, թողնելով բոլոր կուսակցական կամ քաղաքական sense ասած հայացքները, մենք պետք է հասկանանք մի բան, ունենք մի հատ հայրենիք եւ պետք է անենք ամեն ինչ, որպեսզի այն կարողանանք բարձրացնել։ Իսկ դրա համար մենք ստեղծել ենք հարթակ, որը կոչվում է Armenian Diaspora Foundation,
եւ որտեղ որ հրավիրում ենք բոլոր հայերին գալ մասնակցել իրանց անդամագրվել, ներդնել իրանց փոքր լուման եւ թե ֆինանսական եւ թե գիտելիքների, որպեսզի մենք կարողանանք մեր հայրենիքը հզորացնել։ Մեր այդ կազմակերպությանը արդեն միացել է USHR կազմակերպությունը, ինչպես նաև United Armenian կազմակերպությունը եւ այլ կազմակերպություններ։ Մենք ուզում ենք, որ բոլորս համատեղ թողնելով մեր իգոն, ասելով, որ ես լավն եմ կամ վատը, միասին աշխատենք եւ ամեն ինչ անենք, որպեսզի հայրենիքը վերականգնենք։ Եվ եթե մենք այսօր ուզում ենք, որ կառավարությունը մեզ լսի, մենք այստեղ հիմա պետք է հավաքված լինենք ոչ թե մի քանի տասնյակ կամ 100 մարդ, այլ պետք է լինենք մի քանի միլիոն, եւ մեր հետ պետք է միացած լինեն նաեւ Սփյուռքի մյուս քաղաքներն ու երկրները, որպեսզի այսօրվա Հայաստանի կառավարությունը մեր հետ հաշվի նստի։ Դրա համար ես պետք է միակ մի բան ասեմ ձեզ, եկեք միանանք։ Միասնությունն է, որ մեզ կբերի մեծ հաջողությունների եւ կբերի հաղթանակի։ Շնորհակալություն։ Այո։ Շնորհակալություն։ Այժմ կուզեմ հրավիրել Հայ հեղափոխական դաշնակցության շանտ ուսանողական միության անդամ ընկերուհի Արենի Համբարյանը, որ իր խոսքը դիմի հայ համայնքին։ Սիրելի հայ ժողովուրդ, աշխարհին 4 կողմ ճամփորդ է, բայց հայուն հայրենիքի նման քեղեցկություն չես գտներ։ Բայց այս օրերուն հայ ժողովուրդ, ինչպես գիտենք, այս քեղեցկությունը թրված է արտաքին ուժերի որոշման սեղաններու առջև։ Ու քան թե պաշտպանել ու կայուն կանգնել մեր հայրենիքի բարեկեցության ու գոյատևման համար, թավաճանական Փաշինյան իշխանությունը մնացած է անշարժ, մինչ հայ ազգը ստիպման պատճառով դարձած է երաշխիքը հայու ապակային։ Հիշենք, մեր ազգը վեր կանգնած է ցեղասպանութենեն, մեր ազգը գոյատևած է օդար գայսրություններուն լուծի դակ ու հակառակ աշխարհի ենթադրություններուն։ Մենք հյունիկի նման հարություն արած ենք թուրք համագարկված ոչնչացման ծրագիրներեն, ավելի ամուր ու կանգուն ավակա ստեղծելու իբր հայ ազգ։ Գոմիդասին ու Սայատնովայի երգերը, Բարյուր Սևագին ու Ռաֆին քրությունները, Քոչարին ու Ցանգաձորի բարերը, Սարյան ու Այվազյանի նկարչությունները, հայկական հողը։ Այն հողը, որուն համար մեր ֆիդայիները, մեր եղբայր ու քույրերը, մեր հերոսները արյուն թափած են, ընտանիք տուն սքած են, այս բոլորը վտանգի տակ է։ Թուրքը խլած է մեր հերոսներուն կյանքերը, փաշտած է մեր եղբայր ու քույրերը իրենց ընտանիքներեն, սքած է 10 տարեկանոցնարեն առանց իր հայրը, սքած է Մարգարիտա ու Գրիգոր Աղասյանները առանց իրենց սրտի երկու մասնիկները, իրենց որդիները Արթուր Աղասյան եւ Արսեն Աղասյան։ Իսկ հիմա իբր հունիս առաջին 2023 մեր էությունը իբր ազգ, մեր հարուստ պատմությունը, մեր քեղանի մշակույթը դարձյալ վտանգի տակ է ներքին ու արտաքին թուրքերու պատճառով։ Մեր սուրբ հայրենիքը ձախուց արծած է թավաճաններու դգարության պատճառով։ Թավաճաններ, որոնք իրենց կրնակը գծերեն թրամին, գծերեն այն հայրենասերին, գծերեն սեփական շահին, գծերեն մեր թշնամին, որ աշխարհի մեջ կաբրինք, ուր այսպիսի հիվանդ վարք կքաչալերվի ու կընդունվի։ Իսկ իբր ժողովուրդ այս ծանր ժամանակներուն, ծանր հարցումներ պետք է հարցնենք ինքներս մեզ։
հայ աշխարհը մինակ պիտի ցկե աշխարհը, Արցախը, մինակ պիտի ցկե այն եղբայր ու քույրը Գյումրիի մեջ, որ գուզե արցնալ ու տեսնել ազատ անի, մինակ պիտի ցկե այն բադանին, որ գուզե մակլցի Սյունիքի խուստուպը ու տեսնել Հայաստանը առանց ազերի թրոշակներով, մինակ պիտի ցկենք Նարեն ու Աղացյան ընտանիքը, որ օրե-օր, ինչպես Արցախի ժողովուրդը, կպաշտպանե մեր հայրենիքը հզորությամբ։ Ոչ է Սփյուռքի պատասխանը, ոչ է մեր պատասխանը ցավաճանական ուժերու առաջ խաղացման, ներում չի գա այս ամասկային ոճրակորդներուն համար, ներում չի գա այն ալհայրենասերներին համար, որոնք կքաջալերեն հայրենիքի ծախումը, ներում չի գա ցավաճաններուն, որ առաջ կմղեն Փաշինյանի հացդումները։ Օրը պիտի կա, երբ վրեժը պիտի հասնի այս ուրացողներու թուրերուն ու ճամփան պիտի բացվի նոր օրի, նոր հայկական աբակայի։ Թող մենք պատրաստ լինենք այդ ժամանակին ու հաստատենք, որ ոչ արտաքին ուժ, ոչ թավաճան, ոչ ամասկային անցմիրի գերդե հայ ու երգիրը, այլ մենք մեր հայրենասիրությունով, մեր սերով, մեր վրջրագարությամբ պիտի բանանք ազատության թուրերը։ Ժամանակ չի գա դգարության համար, ժամանակ չի գա տարբերության համար, հայ ազգը իր հողին վրա, իր որոշումներով պետք է գանքնի մեր թշնամիներու դեմ ու վերադարձնե արդարության համը իրենց բեռնին։ Պատրաստվիր գամավոր, կետրենք մեր երազներու հայրենիքը։ Ազգանանք, հաղթանանք, ազգանանք, հաղթանանք, ազգանանք, հաղթանանք, ազգանանք, հաղթանանք։ Այս պահին կուզենք փոխանցել մեր Արցախի հայ դատի գրասենյակի պատկամը, որը կկարդա Արևմտյան Միացյալ Նահանգների հայ երիտասարդաց դաշնակցության անդամ ընկերուհի Արփի Ղազարյանը։ Այսօր մենք ապրում ենք հայ ժողովրդի պատմության ամենապաղտորոշ պահերից մեկը։ Այստեղ Արցախում մենք գտնվում ենք իրական գոյաբանական վտանգի առջ։ Վերջին դաժան տարիներին մենք ականատես եղանք պատերազմի, շրջապատման և ամեն տեսակ դժվարությունների։ Մեր թշնամիներն ինչպես միշտ վճռականորեն են տրամադրված մեզ մաքրելու քարտեզի վրայից, ջնջելով մեր պատմությունը, մեր մշակույթն ու հպարտությունը։ Այս բոլոր վտանգների դիմաց, այնուհանդերձ մենք պետք է հիշենք, որ պատմության մեջ մենք անցել ենք այս ճանապարհով, եղել ենք նման ողբեր կականկարծության մեջ, բայց ոտքի ենք կանգնել ու հառնել ենք ընդել չարիքի կայծուրացյան։ Մեր հերոսական անցյալի քաջ գիտակցումով և մեր անմահ ֆիդայիների անընքոն ոգիով ներշնչված մենք պետք է առաջ ընթանանք։ Մեր ներկայի սերունդը Արցախից մինչև աշխարհասփյուռ հայություն պիտի բնորոշվի այս օրերի մեր կեցվածով, թե ինչպես կվարվենք, թե ինչպես կգործենք, թե ինչպես կպահենք մեր սրբազան հողուն ու նվիրական արժեքները, թե ինչպես կդիմագրվանենք մեր հարևան թշնամիներին և մեր տանը բնակվող դավաճաններին։ Արցախը կա, Արցախ մարտնչում է և կպայքարի մինչև իր վերջի շունչը։ Մեր պատգամը համայն հայությանը, միացեք մեր պայքարին, ինչպես և ինչով կարող եք, օգնեք մեզ փրկել մեր հայությունը, մեր հայրենիքը, օգնեք մեզ սերունդներին թողնելու արժանապատիվ ապագա։ Today, we stand in one of the most pivotal times ever for the Armenian nation. Here in Artsakh, we stand before a real existential threat.
In the last few years, we have witnessed war, blockade, and all other forms of hardship. Our enemies are committed, now as they have been before, to wipe us off the map, to erase us from this land, our culture, history, and pride with it too. As we face these threats head on, we remember that we have been here before, that history has seen us deal with catastrophe and rise to the occasion against all odds, against entire empires. It is with that knowledge of the past, with the eternal spirit of our fedais, that we must move forward. Our generation as Armenians from Artsakh and throughout the rest of the world will be defined by these days, by what we do now, by how we act, how we mobilize. How we hold on to our ancestral land and everything sacred that comes with it. How we face the enemies at our door and the traitors in our own house. Artsakh is here. Artsakh is still fighting back, and it will continue to do so even with its last breath. Our message is to the rest of the Armenian world. Join us in this fight from wherever you can to however you can. Help us leave behind a homeland, a legacy, a dignified future that the next generations can be proud of. Իսկ այժմ կհրավիրեմ ընկեր Ռաֆի Դադայան, Արցախ Սփորտ բարի ներկայացուցիչ, որ փոխանցի իր խոսքը։ Dear friends, brothers, and sisters, we at the Artsakh Support Body would like to extend our heartfelt gratitude towards all of you for the continued support of our ancestral homeland of Artsakh. As background, Artsakh Support Body was created and supported during the 44-day war by the Armenians of Cyprus. Since that time, it has grown into a multinational, diasporan, grassroots-funded organization. Over the past 3 years, we have consistently been on the ground in Stepanakert, even throughout the current blockade, delivering humanitarian aid, building greenhouses, hosting cultural and educational events, and supplying vital supplies to the Artsakh army, amongst many other projects aimed at the betterment of the Artsakh Armenians. Like all of you here, we are Armenians that grew up feeling proud of being Armenian. And part of that pride was always linked with the liberation of Artsakh, reminiscing about the blood and tears our people shed to achieve that victory. As a nation that has endured millennia of hardship, on February 20, 1988, by way of near unanimous referendum, we said enough is enough. In our struggle, our nation gave birth to many heroes: Tatul, Bedo, Tushman, Malkhuto, Viken, Monty, and the list goes on. The liberation of Artsakh became a source of pride, allowing us to provide solace for our ancestors and hope for our future generations. Artsakh, my Artsakh, our Artsakh. Without our Artsakh, there cannot be an Armenia. Artsakh is Armenia. As we stand here, the government in Armenia is cowering to the demands of the Azeris and declared it to be an appendage of our homeland worth losing. It is obvious looking around today that Azerbaijan is not only beating Pashinyan's regime into submission, but Pashinyan's regime is in turn being busy beating the Armenian people worldwide into submission. No one, and I repeat, no one, has the right to negotiate the independence of the Armenians of Artsakh and their self-governments on their behalf. Only they can do that. We cannot accept the surrender of Artsakh to the genocidal Turkish forces.
Each and every one of us must stand up and fight against this as we are all doing today. Do not fool yourselves, brothers and sisters. There is no peace in this world for the weak, only surrender, capitulation, and utter annihilation. That is what we face. Just this week, the Nikol Pashinyan regime, as many stated before me, publicly stated that they have given up on the 120,000 children of Armenia in Artsakh, abandoning them to the wolves that creep closer and closer by the day. The situation seems so grave that many of us want to forget that it's even happening, to turn a blind eye in search of some silent comfort. However, when have we ever had the upper hand? Our history is one of great sacrifices, an underdog's history, one of managing to overcome enemies greater in number and in strength, and fighting to the very end, even when all seems impossible, whether that's inside or outside. Today, the Republic of Artsakh is facing mounting existential threat, but the Artsakh support body isn't always will support Artsakh like it is our body. We must make our voices heard. We must make our voices heard, especially towards our own government in Yerevan that surrender is actually unacceptable. It's unacceptable for us here. It's unacceptable for the Armenians in Armenia, and it is damn unacceptable for the Armenians in Artsakh. How many of us, when thinking about the genocide of 1915, thought that if we were alive back then, we would just sit back and watch our people get annihilated? How many of us thought of ourselves as capable of standing up and fighting a grave injustice towards our people? We have an eternal debt towards our motherland, and that includes Artsakh. And to the heroes that gave their lives for us, to have the honor of calling ourselves Armenian, proud Armenians, and be part of the historical heritage of Artsakh and Armenia. We must stand united and shout, we, the Armenians of the diaspora, will never accept such treacherous and treasonous actions by our government or any other government. Our unwavering commitment to Artsakh remains unfaltering and our pledge unchanged. Artsakh is Armenia uverch. Եվ այս ժամին կուզեմ հրավիրել Արևմտյան Միացյալ Նահանգների հայ երիտասարդաց դաշնակցության անդամ ընկեր Արամ Մանուկյանին, որ փոխանցի մեր կազմակերպության խոսքը։ Սիրելի հայրենակիցներ, այսօր մեր բոլորին ակնհայտ է, որ մեր պետականությունը, մեր իրավունքները, մեր ժողովրդի ապահովությունը եւ վաճառված է օրվա իշխանությունների կողմից։ Մենք չենք եկել ու հավաքվել Հայաստանի Հանրապետության հյուպատոսարանի դիմաց միայն գանգատենք այս երևույթի մասին։ Եկել ենք, որ հաստատենք, որ այս ճանապարհի վերջը ոչ իմ, ոչ ձեր, ոչ որևէ հայի համար լավ է լինելու։ Փաստորեն հասել ենք մի ողորմելի տեղ, որ օրվա իշխանությունները եւ իրանց աջակիցները որոշել են, որ հայկական ինքնակառավարությունը, մեր սահմանների ապահովությունը եւ մեր պետականության գոյությունը ամբողջովին բնաջնջել։ Սրանք ուզում են մեզ համոզել, որ ուրիշ տարբերակ չկա, որ կացությունը փոխվել է եւ նոր պայմանների մեջ են աշխատում, որ Ռուսաստան, Ամերիկա, Չինաստան, Պարսկաստան, էսի, էնի, ամենի միջից մի հատ տարբերակ կա։ Գիտենք, որ դա կատարյալ սուտ է։ Մատի վրա կարող ենք հաշվել Նիկոլ Փաշինյանի օրով, քանի անգամ այս մարդը ազնիվ են դիմել ժողովրդին, Սփյուռքին, միջազգային համայնքին, որ հետ պատերազմական վիճակից դուրս գանք, բայց ժամանակ չունենք вообще հաշվելու, թե քանի անգամ ծնգի եկել թշնամու առաջ եւ գրեթե զիջել մեր բոլոր ունեցած առավելությունները բանակցության սեղանի շուրջ։ Ոչ մի բան չեն արել, բացի կացությունը ավելի խորապես դժբախտացնել ու հետո գալիս ասում են, որ մեր մեղքն է։ Տեսեք ժողովուրդ, թե ինչ այլասերված տիպի մարդիկ են։ Վերջերս այս իշխանությունը,
որ ընդհանրապես հայ ժողովրդի տնտեսական ուժի 2%-ն ներկայացնում եւ այսօրվա աննախադեպ գնաճի հիմնական պատճառն է, չի նշում եւ չի դադարում ժողովրդին էշի տեղ դնել։ Էշի տեղ են դրել, որովհետեւ մեր սահմանները բացել են ու կարմիր գորգ փրել ոչրագործների համար։ Մեր տնտեսական կարևոր ռեսուրսները թալանում են ու վաճառում են աճ ու ձախ ու կարծում են մենք չենք տեսնում։ Օրվա իշխանությունները շիր ու չամիչի պես քաղաքացիություն ու կեցության իրավունք են բաժանում թշնամիներին եւ նույնիսկ հասարակ հայը իր օրվա հացը չի կարող ապահովի։ Խոսում են նախկինների թալանը, հետո իրանց ուրախությունների սեղանի գլխում նստած են այդ նույն նախկին օլիգարխները կենաց են բարձրացնում։ Ու հետո սրանք տրորելով մեր 5000 զոհերի եւ 10000-ից ավել վիրավորների եւ իրանց ընտանիքների զոհությունը գալիս գովում են իրանց, որ նոր մտածելակերպ են ստեղծել, նոր մշակույթ են ստեղծել, հզոր տնտեսություն են ստեղծել։ Եվ այս թալանչիների հանցագործությունների շարքի մեջ չմոռանանք նշել, որ նաեւ մեզ սիրելի Սփյուռքը հայեր մարդու տեղը չեն դնում։ Եվ մեր փողերը պետք ունեն, սաղս հայ ենք, սաղս պիտի Հայաստանի կողքին կանգնենք, բայց եթե կույրորեն 100%-ով իրանց քաղաքականությունը չենք հետևում, խոսելու իրավունք չունենք։ Սփյուռքը մի կողմ դրած։ Հələ ինչի մասին է խոսքը։ Ձեր քաղաքացիները, որ գնացին կռվին, որ մինչև այսօր գերի են, իրանց շատ լավ եք նայել, հա, որ մեր կարծիքը լսեք։ Կամ իրանց ընտանիքներին, որ իրանց խոսքի եւ շարժման ազատությունը զրկել եք իրանցից։ Իրանց եք լսում, հա, որ մեզ էլ լսեք։ Իսկ այս իշխանության ներկայացուցիչը Արևմտյան Ամերիկայի ափերում այս շենքն է։ Կարծես թե վիզա տպելու, թուղթի գործերով զբաղվելու, նորմալ ժամերով բաց լինելու այս շենքը կարողությունը չունի ոնց որ։ Անբաններում հավաքածու է դարձել այս շենքը։ Եվ տեսնում ենք ոնց են թալանում պետբյուջեից։ Պետական բյուջեից վարձատրվում են, մատ չեն շարժում պաշտպանելու իրանց քաղաքացիների շահերը։ Հարցնում ձեզ, սա թալան չի։ Արդյոք ում օգտին է, որ ձեռքերը ծալած նստած են թախտին, սպասում բախտին։ Որպեսի հասկանանք մեր գլխի գալիքը ինչ է։ Ահա մի երևույթ։ Վերջերս մի քպական մի անձ, որ անունը չեմ նշի, ասես վերագրողին, թե ինչ տարբերություն կա Արցախի հայության եւ Սփյուռքի մյուս հայերի։ Հայեր կան նոտար երկիրում են ապրում, Արցախի հայերն էլ են նոտար երկրում ապրում։ Այս ամոթալի խոսքերը մի կողմ, գոնե մի հոգի լինի, որ հիշեցնի այս բարոյազուկ դավաճանին, որ շատերս այստեղ Գլենդելում են գտնվում, ոչ թե որովհետև ուզում ենք, այլ որովհետև մի դար առաջ մեր տներից մեզ վրընդեցին ու մեր հարազատներին ջարդեցին։ Այդ նույն թուրքը, որ բերում եք մեր տունը, մեր նախկիններին բռնաբարեցին ու սպանեցին։ Այդ նույն թուրքը, որ հրավիրում եք Երևան դեսպանատուն բացի, իր պետական ուժերը կենտրոնացրեց մեր տատի ու պապիների եւ իրանց կրած մշակույթը գրեթե ոչնչացնելու։ Այդ նույն թուրքը, որ հետ ուզում եք երկրի բիզնեսը բազմացնել, մեր տները ու հարստությունները թալանեցին։ Եկանք ու հասանք Ամերիկա, հայրենիքից ու միջին արևելքից, որտեղ ձեր ընկերները մեզի ստիպեցին, այս իշխանության ընկերները մեզի ստիպեցին։ Փոխարեն մեր գերիների, սահմանամերձ համայնքների եւ Արցախի հայության ապահովությունը երաշխավորվի, հակառակն է լինում։ Ուր է ձեր ժողովրդավարությունը, մարդկային իրավունքները, նոր Հայաստանը, որի մասին մեծ խոսում եք։ Մտել եք անկողին բարբարոսների հետ, որ 3 հայերի ականջներն են կտրում, որ աշխարհի ամենաշատ կոռուպցիան ունեն, խոսքի ազատություն չկա, համարյա ինչ արժեք, որ դուք մեզ ստում եք, ասում եք ունեք, իրանք հաստատ չունեն։ Կարծես սկզբում դուխով, հիմա էլ թուրքով։ Քանի տարի արդեն շատերը այստեղ եւ ամենտեղ փորձում են նույն էջի վրա լինել բոլորի հետ, լինել միացնական մի բռունցք այս հարցի շուրջ։ Ըստ երևույթին, ոչ թե միայն նույն էջի վրա չենք, կարծես ընդհանրապես նույն գրքի մեջ չկա։
ընտրությունների ժամանակ ասում էին, որ Արցախը Հայաստանն է ու վերջ։ Հիմա ասում են անամոթաբար, նայում մեր աչքերին եւ ասում, որ Ղարաբաղը երբեք մերը չէր։ Երեք ասում էին, Փաշինյանը լավ է անում, Արցախի կողքին է կանգնում։ Հիմա ասում են, լավ է անում, որ Ղարաբաղը հետ է տալի։ Արի ու հասկացա։ Փաստերով որ խոսես, ստերով են պատասխանում։ Պահանջես, որ ուրիշ ճանապարհ որդեգրեն, ասում են դու խոսք չունես։ Սաղ օր կարող ենք մեկ-մեկ նշել, թե ինչ դավաճանություններ ու հանցագործություններ են կատարել սրանք, բայց դա ամենահեշտ բանն է։ Ամենահեշտ բանն է։ Իրանց նման սևի ու սպիտակի բաժանելը ոչ թե մենակ հեշտ է, այլ նաև արդարացված է պարագային։ Բայց մենք այստեղ ենք ոչ թե Նիկոլի ու իր շրջապատի նման նեղ անձնական ու կուսակցական շահեր պահետապնդենք, հավաքվել ենք մեր ազգային շահերի համար։ Ժողովուրդը սրանց բերավ, սրանց է կհանի։ Այդ օրը գալիս է անկասկած։ Բայց մինչև այդ պիտի հիշենք մեր դերը։ Պիտի հիշենք մեր դերը։ Մենք շարունակում ենք անել ամեն ինչ, որ կարող ենք Արցախի եւ Արցախի հայության համար։ Մասնակցում ենք միտինգների, ճնշում ենք դնում պետական գործիչների վրա Սփյուռքի մեջ, սադարում ենք Հայաստանի մեր ժողովրդի մեծամասնությունը, որ դեմ է այս քաղաքականության, այդ լուր մեծամասնությունը, որ տեսնում է, որ 5-րդ շարասյունը պիտի արդեն վաղուց հեռացված լիներ։ Եվ տալիս ենք մեր գրպանից ինչ որ կարող ենք։ Եվ մեր բոլորի անունով կարող եմ վստահեցնել այդ դավաճան իշխանության եւ պաշտպաններին։ Մինչև որ Արցախի ժողովրդի մեջ կա իսկական դուխ, իսկական քաջություն, մենք է շարունակելու ենք մեր աշխատանքը։ Մենք առիթը չենք տալու ձեզ ու որ ամբողջովին քանդեք մեր ազգային ինքնությունը, եթե Արցախում պատրաստ են իրանց երկրի համար անել ամեն ինչ։ Արցախում 120,000 հոգի 170 օրից ավել կտրված է ֆիզիկապես եւ հոգեպես Հայաստանից, բայց դեռ հուսահատ չեն։ Իրանք հարսանիք են տանում, վերջին զանգ են հնչեցնում, նոր մանուկներ են կնքում եւ հողն են շենացնում, չնայած որ գիտեն Հայաստանի իշխանությունները եւ նրանցից կախված տարաները իրանց լքել են։ Այդ դա է ոգին, որին կարիք ունի հայ ազգը։ Այդ է օրինակելի հայը, որ անում է ամեն ինչ իր ընտանիքի ու ազգի բարելավման համար, ոչ թե Նիկոլ ու իր թայֆան, որ ծնգի եկած թուլանում են թշնամու առաջ։ Այդպիսի հայն է պետք, որպեսզի կայրտենք ուժեղ եւ տոկուն պետություն։ Մարդիկ, որ զարգացման կարողությունն ու ցանկությունը ունեն։ Հայերը, որ մեր ժողովրդի բոլոր անդամներին տալիս են հարգանք եւ հպարտություն։ Հայեր, որ կառուցում են եւ չեն քանդում ամեն ինչ։ Մենք շարունակելու ենք միանալ ժողովուրդ, բազմանալ եւ պայքարել։ Մինչև այն ժամանակ, որ Արցախի հայերը պայքարում են դժբախտության, տարահանության, բռնության եւ ամեն սպառնալիքների դեմ, նույնը անելու ենք մենք։ Ձեզ թվում է, որ Սփյուռքի ու Արցախի դիմաց կարող եք փակել հայրենի դռները, բայց ձեր ականջները լավ բացեք ու լսեք։ Հայաստանը ձեր պապու պարտեզը չի, որի մեջ ձեր ուզած խաղերը խաղաք։ Շարունակելու ենք մեր պետականության ամրապնդման շահերը տանել առաջ, պայքարել ներքին եւ արտաքին թշնամիների դեմ, իշխանության եւ պետության տարբերությունը հասկանալ եւ ամեն ինչ անել, որ յուրաքանչյուր հայ իր հայրենիքում կարողանա ապրի պանծալի եւ ինքնավար եւ իմաստավորված կյանք։ Շնորհակալություն։ Սիրելիներ, կրկին հայ երդասարտած դասնակցությունը եւ համայնքի այլ կազմակերպիչները, որոնք միասին աշխատում են հայ դատի համար, կցանկանանք շնորհակալություն հայտնել մեզի միանալու համար, կոչ անելով անհապաղ հերացնել այն կառավարությունը, որ պատրաստ է հանձնել Արցախը։ Մենք մեղագից չենք լինելու Արցախում մեր ժողովրդի ցեղասպանությանը եւ չենք լրելու մեր հայրենիքի վրա սպառնալիքների դիմաց։ Որպես Սփյուռք, մենք պետք է շարունակենք աջակցել միմյանց ջանքերին,
անկախ քաղաքության տարբերություններից մեր ազգի բարօրության եւ հանուն ազատ, անկախ եւ միացյալ Հայաստանի վերածննդի համար, թող պայքարենք մեր գալիք սերունդների համար, մեր ապագայի համար։ Այսօր նաեւ երեխաների պաշտպանության օրն է եւ ուզում եմ հիշել մեր Արցախի երեխաներին, որոնք զրկված են առօրյա բաներից, ջուր, լույս, սնունդ, գազ, եւ որոշն էլ զրկված են իրենց ծնողներին տեսնելուց։ Եկեք միասնապար պայքարենք հանուն նրանց։ Կեցցե Արցախը, կեցցե Արցախի հայությունը, կեցցե հայ ժողովուրդը եւ բոլոր նրանց, ով կանգնած են մեկ հայրենիքի հետ, որը ներառում է Հայաստանը, Արցախը, Արևմտյան Հայաստանը, Նախիջևանը եւ Ջավախքը։ Yesterday, Trader Zara Sinanian announced that our fight for the Armenian genocide recognition is over and that we need to move on. But the reality is, it is not over and we will not stop until we have reparations and restorations. We will not stop until we have a free, independent and united Armenia and Artsakh. Let this be a message to Zara Sinanian, Nikol Pashinyan, and any other traitor in the Armenian government. We are here and we will continue to fight for the betterment of our Artsakh. Artsakha haykakane, Nikol Turkakane. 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 Շնորհակալություն բոլորիդ, որ այստեղ եք այսօր։ Մենք ծրագիրը ավարտել ենք, ուզեմ ասել, որ դրոշակները եւ պասարները խնդրում եմ հետ բերեք թրաքին կամ դրեք այնտեղ։ Շնորհակալություն։ Սեր բարեկամներ, ինչպես արդեն հայտարարեցիք, մենք Գլենդելում էինք հանրահավաքերի աջակցություն Արցախի եւ դատապարտելու համար պարտվողական եւ զիջողական եւ դավաճանական գործընթացը, որը սկսվել է Արցախը հանձնելու համար։ Հանրահավաքը սկսվեց Արցախ փողոցից Գլենդելի հանրային գրադարանի դիմացից եւ շարունակվեց դեպի Հայաստանյան գլխավոր պատասխանատվության շենքի դիմաց։ Շնորհակալ եմ ձեզ, որ հետևեցիք մեր հաղորդմանը, մեր ցույցերը, մեր միջոցառումները այստեղ շարունակվելու են։ Մենք Արցախի կողքին ենք եւ շարունակելու ենք կանգնած մնալ Արցախի դեմ։ Շնորհակալ բոլորիցս, որ հետևեցիք ինձ։ Լավ մնացեք։